Բոլոր պացիենտների վիճակը միջին ծանրության են։ Հայաստանում վերջին 3 օրերի ընթացքում կարմրուկի հաստատված դեպքերը 20 են, որոնցից 15-ը երեխաներ են։ Այս մասին տեղեկացնում է առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանն ու հավելում, որ 19-ը անց դեռ հոսպիտալացված է։ Նախարարի խոսքով Հայաստանում կարմրուկի վերջին բռնկումը եղել է 2007 թվականին, իսկ 2022 թվականից սկսած մի շարք երկրներում կրկին ակտիվացել է վարակը։ Հետազոտությունները ցույց են տալիս, որ առաջին դեպքը Հայաստանը ուրեմն ներթափանցել արտերկրից, հիվանդացել է բալիկ, որից հետո արդեն վարակվել են նաև այլ անձինք։ Թեպետ դեռևս խոսք չի գնում համավարակի մասին, բայց կարմրուկի տարածումը կանխարգելելու համար առողջապահության նախարարությունում ստեղծվել է աշխատանքային խումբ, որը գլխավորում է նախարար Անահիտ Ավանեսյանը։ Նախ դա շատ կարևոր է, վաղ հայտնաբերումը, կոնտակտների շրջանակի հստակ պարզաբանումը, 72 ժամվա ընթացքում կոնտակտավորների պատվաստումը կանխարգելիչ և նրանց մեկուսացումը և վարակի շղթան հնարյունս կոտրելու ուղղությամբ այս միջոցառումը։ Կարմրուկի տարածումը կանխարգելելու ամենագործուն միջոցը պատվաստումն է։ Չպատվաստված քաղաքացիները պետք է ստանան 2 դեղաչափ պատվաստում։ Առողջապահության նախարարության տվյալներով ներկայումս կարմրուկով վարակվածներից միայն մեկն է պատվաստված եղել, սակայն ստացել է պատվաստանյութի 1 դեղաչափը։ Ազգային օրացույցով սահմանված են ուրեմն 2 պատվաստում, 2 դեղաչափով է իրականացվում պատվաստումը, առաջինը 1 տարեկան երեխաներին և երկրորդ դեղաչափը իրականացվում է 4 տարեկանից մինչև 6 տարեկանում։ 2 դեղաչափով պատվաստված լինելու պարագայում վարակման հավանականությունը գրեթե բացառվում է։ Հայաստանի բնակչության 95%-ը պատվաստված է կարմրուկի դեմ, և հիմա նախարարությունը 5%-ի շրջանակն է ճշտում։ Պոլիկլինիկաների հետ առանձնացնում են չպատվաստված քաղաքացիների ցուցակները, որպիսի անհատական աշխատանքների միջոցով կարողանան նրանց համոզել պատվաստվել։ Նախարարն ընդգծում է, չպատվաստվածները վարակվելով հնարավոր է վարակեն նաև այն խմբերին, որոնք չեն կարող պատվաստվել, օրինակ հղիները, 1 տարեկանից ցածր երեխաները, ինչպես նաև խոցելի խումբ են համարվում իմունային անբավարարություն ունեցողները։ Առողջապահության նախարարության իմունիզացիայի ազգային ծրագրի ղեկավար Գայան Սահակյանը շեշտում է, եթե հղին չի իմացել իր կարգավիճակի մասին և պատվաստվել է կարմրուկի դեմ, դա հիմք չէ ընդհատելու հղիությունը։ Ինֆեկցիոն հիվանդությունների գծով առողջապահության նախարարի խորհրդական Նարինա Սարգսյանցն էլ ներկայացնում է, թե որ ախտանշաններով կարելի է տարբերել կարմրուկն այլ վարակներից։ Նրա խոսքով կարմրուկով վարակված մարդու մոտ միջև մաշկի վրա ցանի ի հայտ գալը տեսանելի են լինում որոշ ախտանշաններ։ Սկիզբը հիվանդության լինում է սովորաբար սուր, բարձր ջերմություն, շատ բնորոշ է այսպես կոչված տրիադա, 3 ախտանիշ, որը առավելապես երեխաների մոտ է տիպիկ, դա լինում է հարբուխ, դա լինում է հաս և դա լինում է շաղկապենաբորբ, այսինքն կոնյուկտիվիտ այլ կերպով ասած։ Աչքերի բորբոքում։ Այո, աչքերի լորձաթաղանթի բորբոքում։ Կարմրուկը կարող է առաջացնել որոշ բարդություններ՝ ուղեղի թաղանթի բորբոքում, իմուն համակարգի հիշողության կորուստ, այսինքն օրգանիզմը տարբեր հիվանդությունների նկատմամբ դառնում է խոցելի, և վերականգնման ընթացքը կարող է տևել 3 տարի, ինչպես նաև թոքաբորբ և այլ բարդություններ։